Ոստիկանն ենք մենք հայ ազգի, օրենքն ենք պահում, պահպանում։ Արամ Տաթևյանի երազանքը վերջապես իրականացավ։ Լիլիթը նրան տղա թոռնիկ պարգևեց։ Հլա պապի, պապի։ Սակայն ամեն բան այդքան էլ հարթ չէ։ Ինչ են թաքցնում Արամ Տաթևյանի ընտանիքի անդամները իրենից։ Բա պապային ե՞րբ ենք ասելու, որ երեխու անունը Վաչո չի։ Ես չեմ հասկանում, այս երեխեն ինչի չի խոսում։ Կարող է 3 ամսական ա դրա համար։ Ովքեր են նրա նորահայտ հարևանները և ինչը չեն կարողանում կիսել գնդապետ Տաթևյանն ու գնդապետ Պարթևյանը։ Առաջարկում եմ Կարենին բաժանենք երկու մասի։ Փաստորեն Կարենին էլ ա ուզում ձեռքս տանի, հա։ Բա որ ես եմ, այս մատերով նասմից ես, այս մատս կոխեմ աշ։ Կորած գլխից ձու ջարդես։ Թողնել։ Գաս, թողնել։ Հոպ նանի նայ նա նա նամ, տնանի նայ նա նայ նամ։ Նոր զարգացումներ, նոր իրադարձություններ, նոր խառնաշփոթ։ Այլ կերպ ասած, կրկին բոլոլա է լինելու և ահավոր կինո։ Պատրաստ եք։ Գնացինք։ Բոլոլա 4, ապրիլի 28-ից, Արմենիա Պրեմիումի եթերում։ Միացիր մեզ, բաժանորդագրվիր մեր սոցիալական հարթակներին և ստացիր հնարավորություն առաջինը տեղեկանալու մեր նոր նախագծերի մասին։ Այլ կերպ ասած, բաժանորդագրվիր, ծանուցվիր և վայելիր լավագույնը։